կանայք զարմացնելու յուրահատուկ ունակություն ունեն։ Հատկապես հայ, գործարար և կայացած կանայք։ Հայկական խոհանոցը, որպես այդպիսին, ձևավորվել է 3000 տարի առաջ։ Զարգանալով և կատարելագործվելով դարերի ընթացքում, հայկական խոհանոցը տարբերվում է այնպիսի առանձնահատուկ գծերով, ինչպիսիք են ավանդույթները պահելու և նորերը վերցնելու կարողությունը։ Դա արտահայտվում է ինչպես սիրելի ճաշատեսակներով, այնպես էլ դրանց պատրաստման եղանակներով։ Բնակարանամուտը ըստ իս տոնակատարություն է, և այնպիսի տպավորությունն է, որ դրսի գեղեցիկ, տաք ու արևոտ եղանակը համահունչ է այս բնակարանամուտին, և թույլ տվեք շնորհավորել նախ եւ առաջ, որովհետև շատ գեղեցիկ հայկական օջախ ենք այցելել, բավականին ճաշակով կահավորված, սակայն մեր նպատակը գործարար զբաղված կնոջը հանդիպել խոհանոցում, նամանավանդ հայ կանայք, կարծում եմ, տարբերվում են բոլոր կանացից, չգիտեմ, մի գուցե կողմնապաշտություն եմ անում, համենայն դեպս դա իմ կարծիքն է, և ես ողջունում եմ այն գործարար կանանց, որոնք ունեն սեր, ցանկություն, կամ ինչպես ասում են, passion for cooking, և ըստ իս դուք այն կանանցից եք, որ խոհանոցն իր տարերքն է։ Նախապես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ idea-ի համար, որ առաջարկը ստացա քեզանից, և ցանկացա, հիշում ես, որ խոսում էինք, ցանկացա, որ անպայման այս նոր տանը, նոր այսպես եռանդով ես պատրաստեմ ձեզ համար մի բան, որ ձեր հիշողության մեջ մնա, որտեվ այս ճաշատեսակը սովորել եմ մայրիկիցս, և շատ բաների հարկե, որտև մեր հայ գենը նստած է բոլորիս մեջ, և մեր ամբողջ ոնց որ միսյան լինի կյանքում մեր գեներում եղածը փոխադրել հաջորդ ծերուններին, փոխանցել, այո, և այդպես էլ ես կուզենայի, որ ասենք իմ երեխաներն էլ իմ գիտեցածը ես իրենց այ, որ իրենք էլ սովորեցնեին իրենց երեխաներին։ Ես կարող եմ վկայել, որ դա արդեն հասցրել եք անել, որ իսկապես գովելի է, և գիտեմ, որ առավոտ կանող սկսվում է ձեր օրը, բավականին զբաղված, տուն եք վերադառնում, ինչպես այսօր երեկոյան, կարելի ասել, սակայն օրը շարունակվում է մինչև կեսգիշեր, ինչ է պատահում կեսգիշերին։ Կարծես իմ օրը սկսել կա և վերջանալ չկա ոնց որ, և այնքան եմ արդեն սովորել այդ ռիթմին, որ Հայաստանի ժամանակով են ապրում, որտեվ Հայաստանում, երբ որ ցերեկ է մեր մոտ գիշեր է, ես անպայման գոնե այդ գիշերվա ժամը Հայաստանի նորություններն եմ կարդում, նորություններով եմ զբաղվում, և ինձ համար գիշերը շատ խորհրդանշական է, որտեվ մենակ այդ ժամանակ եմ մենակ։ Ես սիրում եմ իմ միայնությունը վայելել, իսկ դա մենակ ինձ մոտ հաջողվում է գիշերը, որտեղ ամբողջ օրը լարված աշխատանք, տնային հոգսեր, հեռախոսազանգեր, բիզնես միտինգներ, և գալիս է մի պա, որ այդ ենց 10-ից 11-ից հետո դա իմ երանելի ժամանակ։ Գիշերվա լռությունը ըստ իս խորհուրդ ունի։ Ունի, որտեղ ես նաև ստեղծագործում եմ, և իմ մոտ ստեղծագործելը այսպես պետք է հոգուց դուրս գա, և իմ էմոցիաները, իմ ապրումները, հոգու մեջ եղածը և այլն արտահայտվում է գիշերը իմ միայնության ժամանակ, երբ որ կարողանում եմ իմ գործի կետ մենակ մնալ, նվագում եմ, կարդում եմ, առհասարակ ես բանաստեղծություններ շատ եմ սիրում, և այն բանաստեղծությունները, որ այսպես կպնում են հոգուն, երբեմն վերածվել են երկերի։ Եվ կարծեմ այսօր այս պահին նաև ստեղծագործում ենք խոհանոցում,
որովհետև սա ըստի ստեղծագործական մեկ այլ process է եւ ճիշտն ասած ես այդպիսի հագումներ ունեմ որ ասենք պատրաստում եմ ավելացնում եմ ինչ որ համեմունք կամ ինչ որ մի ձևով եմ պատրաստում մտածում եմ եւ իսկապես երեխաներն էլ ասում են մամա քո ձեռքը ուրիշ է գիտեմ եւ ամեն երեխա այսօր մենք դրանում կհամոզվենք այո ոչ միայն երեխաների համար կարծում եմ երբ որ սիրտը հոգի է դերվում ոչ միայն աշխատանքի մեջ կամ ստեղծում սիրով է պատրաստում ամենակարևոր համեմունքը ինձ թվում է այդ սերն է որ դերվում է եւ ինչպես քիչ առաջ նշեցիք կա նախապատմություն այսինքն ամեն ինչ անցել է ժառանգաբար եւ դուք փոխանցել եք դա ձեր երեխաներին այսօր մեր հերոստադիտողին նաեւ որովհետեւ ինչ որ նոր բան կարելի է սովորել այսօր Մեգիի խոհանոց այսօր ես ուզում եմ պատրաստեմ իշխանձուկը trout է ստեղծում են իշխանձուկը իմ ձևով իմ մայրիկի ձևով որ մի շատ համեղ է ստացվել եւ ովքեր կերել են շատ հավանել են հարցրել են ոնց ես պատրաստել ես համոզվել եմ որ երևի սա իմն է որ տարբերվում է մյուսների պատրաստածից որն է առաջին քայլը առաջին քայլը ուզում եմ նախապատմությունն ասեմ եւ հետո այսօր որոշեցի ճաշատեսակ պատրաստել ձուկը կարտոֆիլով եւ սալատ որ երեխաներս հարսս վիկս անունը դրել եմ Maggie salad որովհետեւ ինքը որ master school-ում էր արդեն սովորում արդեն Maggie-ս ծնվել էր ես էի նայում նոր ծնված ժամանակ ինքը դասի էր գնում որ դասից գալիս էր արդեն ճաշը պատրաստած էր սալատը պատրաստած էր ու այդ սալատը ինքը շատ հավանեց ասում է մամա ոնց ես պատրաստել սովորեցի բան հիմա այսօր պատրաստելու եմ Maggie salad որը կարելի ասել իմ ստեղծագործությունն է ինձ հատուկ մի որ հեղինակային էլեմենտ կա այդ ամենի մեջ եւ ամենակարևորը օգտակար Այո, շատ օգտակար է, շատ օգտակար է։ Ես չգիտեմ ինչքանով է այսօր սազելու ձկան հետ, բայց որոշեցի, որ երկու նախապատմություն ունեցող ճաշատեսակ պատրաստել, եւ հետո նաեւ սունկ եմ պատրաստելու, տապակելու, դա էլ իմ ձևով։ Ձուկը պատրաստենք դնենք եփելու, մինչեւ ձուկը եփվի, սալատն ու սունկը կպատրաստենք։ Սկսեցինք։ Okay. Ուրեմն նախապես ձուկը առաջին օրը ես մաքրում եմ, աղում եմ եւ դնում եմ սառնարան, որտեղ առնվազն 24 ժամ եւ ավել, թեկուզ 48 ժամ ձուկը աղի մեջ շատ լավ է լինում, ուտում է աղը, միսը եւ շատ համեղ է ստացվում։ Պայմանավորվածության համաձայն ես 3 պատրաստել եմ։ Ուրեմն նախապես մաքրել եմ, պատրաստել եմ ձուկը եւ պատրաստման ձևը։ Ուրեմն վերցնում եմ մի կապ թարխունը, սոխը, կարմիր սև բիբարները աղացած, նաև սև պղպեղը կլոր եւ հոտավետ պղպեղը։ Մի քանի տեսակի պղպեղ։ Այո, մի քանի տեսակի իմ պատրաստումը այդպես է։ Սոխը կտրատում եմ, այսպես կիսալուսնաձև, շատ մանր պետք էլ չի, այսպես կտրատում ենք։ Ես 1.5 սոխ էստեղ եմ օգտագործելու եւ 1.5 սոխ օգտագործելու եմ սալատի մեջ։ Այս 1.5 սոխը կպահենք սալատի համար, իսկ սա պատրաստում ենք ձկան համար։ Առաջին անգամ խոհանոցում երբ օգնեցիք ձեր մայրիկին, քանի տարեկան էիք։ Ես ոչ մի հարցում չեմ օգնել մերոնց, որովհետև տան փոքրն եմ եղել եւ ես առած։ Բայց խմորեղեններ շատ էի պատրաստում 5-րդ, 6-րդ դասարաններ։ Ճաշատեսակներ այդպես չէ, բայց հետո պարզվեց, որ երևի այնքան էի տեսել, որ սովորել էի ու օրինակ մամայիս պատրաստած բորշը տարբերվում է բոլորի պատրաստածից եւ ես էլ որևում եմ, ասում են, որ տարբերվում է, որտեղ ես շատ մաղադանոս եւ սամիթն եմ լցնում որշի մեջ։ Դա էլ գախտիկ դեր։ Դա էլ մի ուրիշ անգամ, օքեյ։ Շատ բարի, անպայման։ Օքեյ, հիմա վերցնում ենք մեծ թավան։ Այսպես։ Վերցնում ենք մեծ թավան, ուրեմն սոխը ես լցնում ենք տակը։
Այս կարտոֆիլն էլ նախատեսված է այդ ճաշակ։ Այո, այո։ Երկու կես ենք անում, բայց նախապես ես պետք է լցնեմ հոտավետ պղպեղը, կլոր պղպեղը, այսպես տակն եմ լցնում և դափնու տերևը ներողություն մոռացա, բայց չգիտեմ էլ տեղափոխվելուց բերել ենք, թե չէ, լավ, իսկ օքեյ։ Կավելացնենք դափնու տերևը։ Ուրեմն այսպես համեմունքները պետք է, ուրեմն մի քիչ սև բիբարը, այսպես, օքեյ, և վերցնում եմ մի կապ թարխունը, երկու մասի եմ բաժանում, և այսպես դնում եմ թավայի տակը, թարխունը, տարածում եմ ամբողջ թավայի տակը, հետո ինքը որևվում է, այս թարխունը չես ուտում, ուղղակի ինքը ամբողջ համը տալիս է կարտոֆիլին և ձկանը, այդ տակի պարունակությունը։ Բայց կարելի է դա թարխուն։ Վատ չի, որտեվ ես թարխուն նաև դնում եմ ձկի մեջ, հիմա ցույց տամ պատրաստման եղանակը, սա մի վարկյան։ Այսպես, ուրեմն կարտոֆիլը բաժանում ենք երկու հավասար մասերի, այսպես, արվեստի գործ է ստացվում, գունային համադրությունը հետաքրքիր է արդեն։ Փորձում եմ հավասար, որը չգիտեմ այդքան էլ երևի լավ չի ստացվում, բայց այդպես։ Եվ թարխունի բուրմունքը ամբողջ խոհանոցով մեկ տարածվել է։ Օքեյ, կարծում եմ այսքանը բավարար է։ Աշխարհ հռչակ շեֆ խոհարարների կարծիքով ուտելն իհարկե անհրաժեշտություն է, սակայն ճիշտ ու խելացի ուտելը արվեստ է։ Շեֆ խոհարարները հեքիաթասացներ են, յուրաքանչյուր բաղադրատոմս նրանց կողմից հոգի է ստանում։ Շեֆ խոհարար լինելը կոչում է, ասում են խոհարարները սխալներ թույլ չեն տալիս, այլ ստեղծում են նոր ճաշատեսակներ։ Նույնիսկ ձվածեղ պատրաստելիս երևում է այն պատրաստողի բնավորությունը։ Մարդը կարող է ապրել առանց Ռենուարի, Մոցարտի, Գաուդիի, բայց առանց կերակուրի չի կարող։ Այնպես որ շարունակենք միասին սեղան նստել, հաց կիսել, հաղորդակցվել, ապրել ու վայելել գեղեցիկ պահեր։ Պարզվեց, ես դափնու տերևն եմ բերել, արժանույս չան։ Եվ դափնու տերևը գտնվեց, կարևոր։ Դափնու տերևը ճիշտ ասած շատ լավ համ է տալիս ձկանը, և անպայման այդ տերևը ես կարտոֆիլի տակը, այդպես, ավելի շուտ պետք է լիներ ինքը նույնիսկ սոխի տակը, որ չկպներ, հիմա ես այդպես կտեղադրեմ։ Բավականին առատ եք օգտվում։ Առատ է, որտև ինքը, այո, համը տալու է և համնը կարևոր է, քիչ պետ չի անել, ու շատ չես էլ խեղդում դրա հոտով, բայց լավ է ստացվում, մի խոսքով, այդպես, ես էլ դափնու տերևը։ Հիմա անցնում ենք ձկանը, ձուկը նախապես աղած ձուկը, ճիշտ ասած ես նաև աղ և պղպեղն էի անում, և թարխունն ու կարակը հետո է դնում մեջը, բայց այսօր փորձեցի, որ ցույց տամ, թե ինչպես եմ անում, դրա համար պետք է ցույց տամ նախապես աղած ձուկը, փորի մեջ մի քիչ աղ ենք անում, պղպեղ ենք անում, եթե շատ աղած լինում ձուկը, էլ պետքություն չկա, որ շատ աղ լինի, այո, բայց ես համտես արեցի, զգացի, որ մի քիչ պետք է։ Եվ այդ կտրած թարխունը նորից ավելացրել եմ, դնում ես փորի մեջ, այսպիսի մի կտոր կարակով, հիմա կասեն, վայ, կարակ չի կարելի օգտագործել, բայց հավատացեք, որ կարակով շատ համեղ է և ամեն օր չեք ուտում ես, կան կարակ։ Աշխարհ հռչակ շեֆ խոհարարի Ջուլի Չայլդը միայն դրան էր հավատում, որ կարակն է համ տալիս յուրաքանչյուր ճաշատեսակի։ Ես ջրալի ճաշերն էլ կարակով եմ պատրաստում, ձեջ չեմ օգտագործում, ինչպես ասում են բուսական յուղ, ջրալի ճաշերի մեջ ճիշտ ասած չեմ օգտագործում, կարակ եմ օգտագործում։
լավորակի, բարձր որակի կար։ Համեղ ճաշատեսակների փաստորեն գաղտնիքներից մեկը նաև կարակն է։ Իմ կարծիքով կարակով է, սուպեր, շատ համեղ, և սուպերը ես կարակով եմ պատրաստում։ Հիմա այսպես բոլորը պատրաստում ենք, թարխունը դնում ենք փորի մեջ, այսպես, և կարակ ես դնում, և շարում եք կարտոշկայի վրա, այսպես շարունակում ենք, այսպես բոլորը շարունակում ենք անել, շարում ենք կաթսայի մեջ, օքեյ, այսպես կարակն ենք դրել, այսպես շարում ենք և պատրաստում ենք եփելու, շարելուց հետո վրան էլ մի քիչ իհարկե շատ չէ, կարմիր և սև պիպար և ասեցի էլի աղինը, միշտ ես իմ քիմքին եմ վստահում աղի համը, ընդհանրապես, ճաշի բոլոր համեմունքները, ասենք իմ քիմքով եմ պատրաստում, օրինակ ասում են ալանիչի կամ աղիակ, պեղին է ամենը, չափը ճիշտ է, պարզվում է, որ լավ եմ բռնում չափերը, գլուխս կովամ էլի, չէ դե անհերքելի փաստերը պետք է հիշատակել ժամանակ առ ժամանակ, ու այսպես շարում ենք լրիվ ամողջությամբ, իրա վրա մի երկու-երեք եսպես է լիթուպ, այսպես վրան, այսպես թարխունը դնում ենք, հիմա ամենակարևոր մասը, որ պետք է ջուրը լցնենք, սովորաբար երբ որ ես կարտոֆիլով չեմ անում, շատ քիչ եմ լցնում, կես բաժակ ջուրը, բայց այսօր որ կարտոֆիլա տակը, ես փորձելու եմ մի քիչ ավել անել, բայց էլի ամենակարևորը, որ ձուկը գոլորշով խաշվի, ոչ թե ջուրի մեջ, այո, անպայման պետք է ձգին ջուրը չծածկի կամ նույնիսկ չհասնի, կարտոֆիլը օքեյ, բայց մնացածը պետք է գոլորշիով խաշվի, որ այդ ամեն ինչը տա ձկան մսի հետ շատ համով բանաստացվի։ Օքեյ, հիմա ես իհարկե աղ ավելացնեմ, որտեղ ես զգում եմ, որ մի քիչ քիչ է եղել աղը, բայց եթե նախապես շատ աղած են լինում, էլ ընդհանրապես կարիք էլ չի լինում։ Ավելացելու կարիք չի լինում։ Այո, կարիք չի լինում և ճիշտը դա է, որ նախապես աղած լինեն։ Դա շատ կարևոր է ձուկ պատրաստելու համար։ Հիմա վերցնեմ ջուրը և կարծում եմ այսպես շատ լիքը չէ, բայց այսպես մի բաժակը բավարար է պատրաստելու համար, այսպես, դնում ենք կրակին, սկզբից ուժեղ ենք անում կրակը, ու շատ ուժեղ չի, հենց որ էպ է կալիս ինքը արդեն, տեսնում ենք էպում է պլտպլտալով, պետք է ծածրացնենք և էպենք մի 20 րոպե երևի, 20 րոպեից ավել չեմ կարծում արժի։ Բարի, հիմա երևի թե ճանաչված, մինչ պատրաստվի, անցնենք Մեգիզ աղցանի պատրաստվում։ Կարծում եմ կհամաձայնվեք, եթե ասեմ, որ աղցանի համեղ լինել իհարկե կարևոր է, սակայն արտաքնապես պետք է լինի էսթետիկապես գեղեցիկ։ Այ, այդ մայրիկից եմ սովորել, որովհետև ես շատ արտաքին տեսքին ուշադրություն եմ դարձնում, օրինակ մայրիկս միշտ սովորեցնում էր, որ բորշի կաղամբը կամ այսպիսի սալատը, այդպես մանր-մանր չի կարիս ենց կտրտել, պետք է բարակ, երկարա, այդպես լինի, նույնիսկ ինձ բազուկը, գազարը բորշի մեջ ոնց պետի կտրատեմ, ես հիշում եմ, որ այդպես տեսել եմ ինքնա արել ու այդպես էր ասում, որ այդպես սիրուն չի, որ այդպես անհամաչապ կտրատեն, հաստ, բարակ, յուրաքանչյուր բանջարեղեն երևի թե իր կտրատելու հատուկ ձևն ունի։ Կոնկրետ կաղամբը բարակ երկար, գազարը պետք է ճորկենք, անպայման, օքեյ, սա շատ հարմար աման է, այս աղցանի համար բավականին հիմք է։ Կան
կանաչ խնձորն էլ երևի թե անպայման եւ իր մեջի կանաչները որ սամիթ համեմ եւ նաղադանոց պարտադիր պետք է լինի կանաչ սոխ իհարկե ես ավելացնում եք նաեւ գլուխ սոխ կանաչ սոխը երևի արտաքին տեսքի համար ամենաշատ կանաչ սոխն էլ հետաքրքիր համ է տալիս եւ խնձորի կեղևը անպայման պիտի կեղևը մնում ավելի չենք մաքրում, որտեվ ինքը մանր կտրատումա։ Չէ, որ կեղևի մեջ ավելի շատ վիտամինները։ Առամատները, այո, վիտամինները շատ են։ Եվ այսպես փորձում եմ համաչափ կտրատել։ Հիմա անցնում ենք խազարի։ Հոստացեք, որ ուտելուց հետո կտակ ձեր գնահատականը շատ օբյեկտիվ։ Մենք փորձում ենք յուրաքանչյուր քայլակոխին լինել օբյեկտիվ, այո։ Եթե որևէ ճաշատեսակ անցել է ծնողներից, կատիկից, այսպես հասել է ձեզ եւ հա, իրանց այո։ Ինձ թվում է նկատողություն անել կամ ինչ-որ առաջարկություն անել, տեղին չէ։ Մեգի ջան, ձուկը պատրաստ է, աղցանը նույնպես։ Հա, երևի թե անցնենք երրորդ ճաշատեսակին։ Անցնենք երրորդ ճաշատեսակին։ Ես ձուկը տապակում եմ հետևյալ կերպ, 4 մասում բաժանում, եթե խնդրեմ տապակային։ Սիրով, տապակայի թավան կտաս, սիրով։ Սիրով ջան։ Okay, շնորհակալեմ։ Thank you։ Ընդեմ։ Okay, ուրեմն ես ձուկը ոչ մի կաթիլ ջուր չեմ անում, միայն կարակ եմ դնում, այսինքն իր միջի հյութերով պիտի ինքը էփելուց ինքը ջուրա դուրս տալիս, այնպես որ իր ջրով ինքը երփում է, հետո ջուրը քաշում է, տապակվում է եւ վերջում մի քիչ սև բիբար եւ համեմ եմ կտրատում մանր եւ ինքը պատկերացեք շատ համեղ է ստացվում, համեմը երևի թարմության համեմսունքը շատ համեղ է։ Համեմի համեսունքի մեջ շատ համեղ է։ Այսպես։ Եվ նորից կարակ, որովհետև մի քիչ կարակ են համեղության կարծես թե խորհրդանիշն է կարակը։ Նայեք, այս նույն սունկը կարող են տապակել բուսական յուղով, էլի կլինի։ Բայց այն որ ես եմ, այո, այն որ ես եմ պատրաստում, սա ճիշտ ասած բանը, այսպես է համեղ։ Դե կհամտեսեք, կասեք։ Բարի։ Ես նկատեցի ինչ որ անհրաժեշտ չէ, դուք վերցնում եք ձեր տարածքը ավելի ազատում եք։ Հա, ես սիրում եմ, որ ազատ է լինում աշխատանքի տեղը։ Նաև ես որ աշխատում եմ ֆարմասիում, կամ ասենք ճաշ եմ պատրաստում, ֆարմացիան նույնիսկ աշխատանքի ժամանակ մազերից պետք է հավաքած լինի, հիմա այնքան լարվա։ Այսօր եթերի համար բացառություն արեցինք, բայց ոչինչ։ Մի քիչ աղ ենք ցանում, աղի չլինի, որտեվ եթե ձուկը աղի է, սրան պետք է շատ, այսպես կարագը դրել եմ, բայց կարծում եմ մի քիչ էլ վրան պետք է դրվի ու դրվի այսպես լեփվելու։ Ու
ինչև սունկ էպի, ինքը էպվեց, հետո կարմրում է մի քիչ, տապակվում է, բծնում ենք, այս մի քիչն էլ մնում է, վերջում մատուցելուց թարմ կծում ենք, կափարիչը կարելի է փակել, կափարիչը փակում ենք, կրակ անջատում ենք, և այսպես մնում է 10-15 րոպե։ Սոկրատեսի համաձայն, հարկավոր է ուտել, որպեսզի ապրել, այլ ոչ թե ապրել, որպեսզի ուտել։ Կյանքը սեփական հայտնագործությունների գրեթե անընդմեջ շղթա է։ Լավ անցկացրած օրը ուրախությունների հերթափոխությամբ գնահատում ենք իր ինքնադեմին։ For advertising on Inside TV, please call 818-653-0199.